Կայուն դպրոցական սնունդ ծրագիրը, որի նպատակն է տարական դասաների աշակերտներին միանվագ դպրոցական սնունդ տրամադրել, ելնելով տվյալ տարիքային խմբի ֆիզիոլոգիական առանձնահատկություններից, իրականացվում է նաև Սյունիքի մարզի 108 դպրոցներում։ Ընդհանուր առմամբ տարական դասաների թվով 6000 աշակերտներ անվճար սնունդ են ստանում։ Գորիսի Աքսել Բակունցի անվան ավագ դպրոցն ունի նաև տարական դասարաններ, սակայն քանի որ ավագ դպրոցի կարգավիճակ ունի, ծրագրում չի ընդգրկվել։ Ես կարծում եմ, որ այդ ավագ դպրոց տերմինը ինքը երևի պատճառը հանդիսացել, որ ուղղակի վրիպում է տեղ ունեցել, չեմ կարող ասել, որ դուրս են մնացել ծրագրից։ Մենք հիմա պատրաստվում ենք դիմել նախարարությանը, որպեսզի ընդգրկվենք ծրագրի մեջ։ Դպրոցի տարական դասարաններում 270 երեխա է սովորում։ Տնորեն Կարնե Մովսիսյանի խոսքերով բազմաթիվ են սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները, ովքեր իսկապես կայուն դպրոցական սնունդ ծրագրից օգտվելու կարիք ունեն։ Մենք այս պահի դրությամբ երկրորդ հասանելի ունենք աղջիկ երեխա, որը երկկողմանի ծնողազուրկ է։ Ունենք բավականին թվով երեխաներ, որոնք միակողմանի ծնողազուրկ են։ Ունենք նաև այդ տարիքի երեխաներ, որոնք սոցիալապես խիստ անապահով ընտանիքների երեխաներ են, կամ նաև այդպիսիները։ Տնորեն ընդգծում է, որ նախկինում դպրոցը ճաշարան է ունեցել, տարածքը կա և անհրաժեշտության դեպքում կարող են համապատասխան պայմաններ ստեղծել։ Քանի որ դպրոցը մեծ է, հնարավոր է, որ տարածքը մի քիչ ավել պահանջվի, մենք այդ հնարավորությունն էլ ունենք, որ կարող ենք տարածք տրամադրել։ Դպրոցի տնօրինությունը խնդրանքով դիմում է կրթության և գիտության նախարարությանը, որպեսի հնարավորության սահմաններում օժանդակեն երեխաներին, նրանց համար ևս ստեղծելով պայմաններ կայուն սնունդ ստանալու համար։ Ճիշտ է, ամեն ինչը պլանավորած է, հաշվարկած է, բայց չեմ կարծում, որ պետությունը չի գտնի միջոցներ, իդեպս մեր նախարարության, որ այս երեխաները օգտվեն այդ ծրագրից, այսինքն սնունդ ունենան մեր տարական դասարանի երեխաները։